ուրեմն երկրորդ անգամ է, որ գնում ենք դեպի Ստեփանակերտ նորից, Փառք Աստծո, ճանապարհը լավ է, մաքուր է, Փառք Աստծո, բարի ծվանտոժը, հա, բարի վասախից, հա, սենցանը դեպի, ուրեմն բանը մսեն, այման, որ կսեն Աստված ամեն մարդու սրտով իրան կուտա, որ միշտ ասել եմ, չեն հավատա, էլի չեն հավատա, ճամփին ուրեմն, տաքսով եկա, իշկան օր եկա, բերավ տաքսին, հա, սիճը ծրա, էլ ինքը չուզեց գան, լավ սիճը ծո ավտոմ նստին կերտամ, ավար խինս, իշտը, մի հատ լավ մարդ հանդպավ նստած ավտոյի մեծ ծանոթացանք, ինքը ապրում է ուրեմն, կրասնատարսկի կրայ, արմավիրում է ապրում, օգնություն է տանում Ստեփանակերտ, նստանք իրար հետ լավ խոսացինք, երկուսի համայրա նույն հասակին ենք, ինչ ասեմ, իշտը գնում ենք դեպի Ստեփանակերտ. Ճանապարհին մի հատ Աստծով առաջ ասված սուշի եկեղեցին կմտնենք, նայենք կարանք, այնտեղ եթե անփորձանք եղավ, հետո ինձ ինչ տվեց, ուրեմն մի հատ բրանե ժիլետ տվեց, հա, նայ, մի հատ բրանե ժիլետ տվեց, իմ մասիս է մտածում, ասում է հակ է, ինքն էլ է հակ է, հա, ասում է եթե մի բան եղավ, պետք է թռնենք կապտոյի միջից, ասում եմ կհասցնեմ, ռեմենը կապել է, հաս, ռեմենը կապած է, քանդեց է ռեմենը, ինչորա է, ժողովրդյան, լավ եղեք, լավ կեղնի, շատ բան չեմ կարա խոսա, ներողի, էլ, հայտ, բայ, առաջ,